Դեկտեմբերի 8-ին մեկնարկում է ազգային ժողովի հերթական նստաշրջանը։ Դրանից մեկ օր առաջ, դեկտեմբերի 7-ին տեղի է ունենալու ազգային ժողովի խորհրդի նիստ, որի ժամանակ էլ կհաստատվի նստաշրջանի օրակարգը։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացավ, որ օրակարգում ընդգրկված է լինելու 25 հարց, որից պարտադիր քննարկման է ենթակա 10-ը։ Ընդ որում խորհրդարանը մյուս շաբաթ 4 քվեարկություն կունենա։ Նախ ազգային ժողովի պատգամավորները պետք է վճռաբեք դատարանի նախագահ ընտրեն։ Միակ թեկնածուն Լիլիթ Թադևոսյանն է, որն այժմ հանդիսանում է վճռաբեք դատարանի քրեական պալատի նախագահ։ Ընդ որում խորհրդարանում նրա թեկնածությունը ներկայացնելու է բարձրագույն դատական խորհրդի նախագահ Ռուբեն Վարդազարյանը։ Վճռաբեք դատարանի նախագահի տեղը թափուր է Երվանդ Խունկարյանի սամնադրական դատարանի անդամ ընտրվելուց հետո։ Այս ընտրությունից հետո էլ թափուր է նաև դատավորի հաստիքը, քանի որ Խունկարյանը նաև դատավոր էր։ Այսպիսով վճռաբեք դատարանի քաղաքացիական և վարչական պալատի դատավորի թափուր տեղի համար առաջադրված է Սամվել Գրիգորյանի, Արմեն Հայկյանցի և Արսեն Մկրչյանի թեկնածությունները։ Բացի այս, կենտրոնական բանկի խորհրդի անդամի ընտրություն տեղի կունենա թեկնածուն, էլ առաջադրված է իշխող Իմքայելի կողմից և թեկնածուն Դավիթ Նահապետյանն է, իսկ հաշվեքնիչ պալատի անդամի թեկնածուն էլ Կարեն Արուստամյանն է։ Սակայն թերևս թեժ քննարկում է սպասվում ընդդիմադիր պատգամավորների նախաձեռնությամբ դեկտեմբերի 8-ին իստում անցկացվելու է հասարակական հետաքրքրություն ներկայացնող հրատապ թեմայով քննարկում, որի առարկան հայ ռազմագերիներին և գերեվարված քաղաքացիական անձանց երությունից վերադարձնելու հարցն է։ Մասնավորապես, բացի քննարկումից, ընդդիմադիր պատգամավորները առաջարկում են հայտարարություն ընդունել և կոչ անել ավելի ակտիվ աշխատանքի։ Բացի այս հարցերից, հերթական նստաշրջանի օրակարգում ընդգրկված է նաև Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին նախագծի քննարկման շարունակությունն ու քվեարկությունը։ Սպասվում է, որ նոյեմբերի 9-ի հայտնի դեպքերից հետո այս նստաշրջանը արդեն կվարի ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը։